Իդեալ համակարգը ներկայացնում է Եվրոպական բարձրակարգ պաստառների 2014-2015 թվականների հավաքածուն խոհանոցի, մանկական և այլ սենյակների համար։ Երաշեր, շնչող և լվացվող, նուրբ և համարձակ, շքեղ, ինչպես նաև 3D պաստառներ, որոնք էկոլոգիապես մաքուր են և չեն պարունակում կանցերոգեն նյութեր։ Բազմաթիվ ֆակտուրաներով պաստառների ավելի քան 3000 տեսակ, սկսած 1900 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։